Գործադիրում կոռուպցիայի դեմ պայքարում են ոնց կարողանում են, իսկ կատարված աշխատանքը հաջորդ տարի գնահատելու են միջազգային կառույցները։ Գնահատվելու են տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության հակակոռուպցիոն գործողությունների և ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի շրջանակներում կատարված աշխատանքները։ Կառավարությունն ամեն ինչ անելու է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի կողքին կանգնելու համար։ Օրերս կայացած Digitech Expo-ում վարչապետը ևս մեկ անգամ համոզվել է. Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ու արտահանման մեծ ներուժ կա։ Ոլորտի սկսնակներին, փոքր ու միջին ընկերություններին պետք է աջակցել։ Տրանսպորտի նախարարը, Հայաստանի զարգացման հիմնադրամն ու ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնը մեկ ամսում մշակելու են, հետո կառավարություն ներկայացնել ոլորտի արտահանման և գործարար հմտություն ների զարգացման համար անհրաժեշտ միջոցառումների ծրագիրը։ Մենք այստեղ իրականում մեծ ներուժ ունենք, լավ գաղափարներ ունենք, կիրառական ապրանքներ սարքել, այն վաճառելու պրոբլեմ ունենք եւ ստեղ պետք է հստակ բիզնեսի կողքին կանգնենք։ Հաջորդ տարի սկզբից ընկերություններն իրենց շահութահարկի 30% ոչ թե պետ բյուջեը մուտքագրեն, այլ կօգտագործեն նոր աշխատատեղեր ապահովելու ուղղությամբ։ Օրենքը սակայն տարածվելու է այն ներդրումային ծրագրերի վրա, որոնց կառավարությունը հավանություն է տվել։ Այլ կերպ դա նշանակում է, որ պետությունը շահութահարկի գումարի 30% չափով բիզնեսին աջակցում է նոր ստեղծվող աշխատատեղերի աշխատավարձի ֆինանսավորման մասով։ 2018 թվականին գիրառության մեջ դրվող հարկային նոր օրենսգրքով չեղարկվելու է ծերերի եւ երեխաների ապրանքների համար նախատեսված ավելացված արժեքի հարկի գումարները։ ԱՀ-ից ազատվում են նաեւ մանկապարտեզներում, գիշերօթիկներում ու ծերանոցներում գործող վճարովի ծառայությունները։ Խնամողների կողմից պատրաստված ապրանքների օտարումը կամ աշխատանքների կատարումը, բոլոր այդ գործարքները ավելացված արժեքի հարկից կազատվեն։ Հայաստանում туриզմի զարգացումը խթանելու նպատակով մարզպետարանների աշխատակազմերում կգործեն զբոսաշրջային վարչություն։ Սեպտեմբերի 1-ից նախագահի աշխատակազմում անգործ է մնացել 54 աշխատող, տնտեսված 29 միլիոն դրամ ուղղվելու է կառավարության պահուստային ֆոնդ։ Պանոյա Վահեհով, Սեփյան, Երկիրն այսօր։